Han tirir kuarur yarasun yerkusi a. Gnatska yerku orum ansav 1255 kilometr canabar. Yerkrort ornayn ansav 25 kilometrov pakas canabar kan ansel er arachin oru. Vorkan canabar e ansel gnatska yerkrort oru. Yentadren gnatska arachin oru ansel e aiskan canabar. Եվ երկրորդ օրը անցել է 25 կիլոմետրով պակաս, քան առաջին օրը, այսինքն այսքան ճանապարհը, ենթադրենք 25 կիլոմետր ճանապարհն է, որ պակաս է անցել առաջին օրվա հետ համեմատած. Ընդամենը առաջին եւ երկրորդ օրը միասին անցել է 1255 կիլոմետր ճանապարհ։ Այսինքն առաջին օրվա ճանապարհի երկարությունը եւ երկրորդ օրվա ճանապարհի երկարությունը գումարելով ստանում ենք 1255 կիլոմետր։ Մենք գիտենք, որ որքանով մեծացնում ենք գումարելին, այնքան մեծանում է գումարը։ Հիմա եթե երկրորդ օրվա ճանապարհին գումարենք 25 կիլոմետր ճանապարհ, ապա երկրորդ օրվա ճանապարհը կհավասարվի առաջին օրվա ճանապարհին։ Առաջին եւ երկրորդ օրերը, քանի որ համարվում են գումարելիներ, որովհետեւ եթե գումարում ենք, ստանում ենք 1255, որը գումարն է, ապա եթե երկրորդ օրվան գումարենք 25 կիլոմետր, ամբողջ գումարը կմեծանա 25 կիլոմետրով։ Եվ երկրորդ օրվա ճանապարհը կհավասարվի առաջին օրվա ճանապարհին։ Առաջին հարցով 1255-ին գումարենք 25. Հավասար է 1280 կիլոմետր։ Քանի որ երկրորդ օրվա ճանապարհը մենք 25 կիլոմետրով մեծացրինք, ապա երկրորդ օրվա ճանապարհը դարձավ առաջին օրվա ճանապարհին հավասար, ուրեմն եթե 1280-ը բաժանենք 2-ի, կստանանք 640 կիլոմետր այդ երկու օրվա ճանապարհներից յուրաքանչյուրը, եթե 25 կիլոմետրով ավելացրած լինեինք երկրորդ օրվա ճանապարհը։ Ուրեմն իրականում 640 կիլոմետրը դա առաջին օրվա անցած ճանապարհն է, իսկ երկրորդ օրվա ճանապարհը 25 կիլոմետրով պակաս էր։ Ուրեմն 640-ից կհանենք 25. Հավասար է 615 կիլոմետր։ Ուրեմն գնացքը երկրորդ օրը անցել է 615 կիլոմետր ճանապարհ։ Խնդիր 233. Եռանկյան պարագիծը 230 մմ է։ Այդ եռանկյան երկու կողմերը իրար հավասար են, իսկ երրորդ կողմը դրանցից մեծ է 20 մմ-ով։ Հաշվիր այդ եռանկյան կողմերի երկարությունները։ Գցենք եռանկյուն որի երկու կողմերը հավասար լինեն, եւ երրորդ կողմը մեծ լինի 20 մմ-ով մյուս երկու կողմերից։ Ենթադրենք այդ հավասար կողմերը այս կողմերն են, նշանակենք եռանկյան գագաթները ABC,
Եվ ենթադրենք AC կողմն է 20 մմ-ով մեծ։ Մենք գիտենք, որ պարագիծը նշանակենք պետառով հավասար է 3 կողմերի երկարությունների գումարին։ Այսինքն AB գումարած BC գումարած AC։ Եվ հավասարը 230 մմ։ Քանի որ երրորդ կողմը մեծ է 20 մմ-ով մյուս երկու կողմերից, ապա եթե մենք 20 մմ-ով պակասեցնենք AC կողմը, այսինքն եթե այս 3 գումարելիներից որևէ մեկը նվազեցնում ենք, օրինակ 20 մմ-ով, ապա ընդհանուր գումարը կնվազի 20 մմ-ով։ Այսինքն ընդհանուր գումարը 230-ը նվազեցնենք 20-ով, կստանանք 210 մմ։ Այսինքն այս դեպքում եռանկյան 3 կողմերը կհավասարվեն, որովհետև մենք AC կողմը փոքրացրինք 20 մմ-ով, նվազեցրինք 20 մմ-ով գումարելիներից մեկը, ընդհանուր գումարը նվազեց 20 մմ-ով։ Հիմա 210-ը բաժանենք 3-ի, որ տեսնենք այդ երրորդ կողմը նվազեցնելուց հետո և 3 կողմերը հավասարվելուց հետո յուրաքանչյուր կողմը քանի մմ է։ 210-ը բաժանենք 3-ի, հավասարը 70 մմ։ Ուրեմն սկզբում AB և BC կողմերն են հավասար եղել 70 մմ-ի, այսինքն առաջին և երկրորդ կողմերը, խնդրում տրված։ Իսկ երրորդ կողմը, այսինքն AC կողմը գտնելու համար, մենք պետք է 70-ին գումարենք 20, որովհետև իրականում AC կողմը 20 մմ-ով մեծ էր։ 70 գումարած 20 հավասար է 90 մմ։ Սա երրորդ կողմը։ Մենք ստացանք եռանկյան կողմերի երկարությունները։ Առաջին և երկրորդ կողմերը, որոնք հավասար էին 70 մմ երկարություն ունեն, և երրորդ կողմը 90 մմ է։